Ինակերնակա փոխվում հետո բազմաթիվ ասած բազմաթիվ որոշվելու իշխանափոխություն եղավ ձեր կարծիքով այն ամենի այն ինչ մտադիր է արվել ազգային ժողովում այսինքն այդ անցում այն արդարության կիրառումը այսինքն դա դատական իշխանափոխության արտահայտություն չէ մենք երբ որ պայմանավորություն ենք ձեր վերում հարցազրույցի վերաբերյալ պայմանավորեցինք որ մամուլի ասիլուսով հանդես կգամ եւ սա այս հարցերի վերաբերյալ կպայմանավորեմ եկեք մեկին ուղղակի եթե չէ մենք չխախտենք մեր ձեր վերած պայմանավորությունը Դուք որ մամուլից եք լուրեր կետքում կայքից։ Վահե Գրիգորյանը արդարացվել է, ամբողջությամբ արդարացվել է և ռեաբիլիտացվել է։ Վահե Գրիգորյանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործով Եվրոպական դատանի վճիռ կա, որով հաստատված է նրա անմեղությունը և սա չի կարող շահարկման թեմա դառնալ։ Նա արդար է և անմեղ է։ Եվ շատ կարևոր ներդրում է կատարել իրավունքի զարգացման ոլորտում նաև իր գործով։ Վահե Գրիգորյանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործով։ Մենք պայմանավորվեցինք, որ դրա վերաբերյալ վեթինգի և անցում այն արտադրության վերաբերյալ մամուլի ասիլուսով եմ հանդես գալու և դեռևս նյութը պատրաստ չի։ Եվ հենց որ լինի, ուրեմն մենք հիմա չենք խախտի մեր նախապես ձեռք բերած պայմանավորությունը։ Ճեպազրույցի վերաբերյալ մենք ձեռք ենք բերել պայմանավորություն, պայմանավորությունը չի կարելի խախտել։ Ես պայմանավորություն ձեռք չունեմ, բայց մարտի 1-ի նախագծի վերաբերյալ եւս չեմ պատասխանատու։ Մարտի 1-ի նախագծի, այսինքն մարտի 1-ի տուժածներին աջակցություն այդելու վերաբերյալ աջակցությունը պետք է բավարարություն պետք է դարձնի կառավարությունը, ինչ աջակցության մասին է խոսքը։ Դրա վերաբերյալ ես իմ զեկուցման մեջ նշել եմ, որ կառավարությունը կգնահատի հնարավորությունները ֆինանսական աջակցություն տրամադրելու կամ այլ տիպի նաև աջակցություններ տրամադրելու մասով։ Կարող են լինել սոցիալական աջակցության ծրագրեր, կարող են ներառվել տարբեր փաթեթներում այդ անձինք, տարբեր զանազան, դա պայմանավորված է կառավարության և պետական բյուջեի հնարավորություններով։ Այդ ամբողջը հաշվի կառնվի և նախագիծը կներկայացվի, կդրվի շրջանառության մեջ և կներկայացվի կառավարության ու հանրության առասարակ։ Դրա վերաբերյալ ճշգրիտ շատ ստույգ տվյալներ չկան, պետք է նաև այդ տվյալները հավաքագրվեն և ըստ այդմ որոշում կայացվի մեր հնարավորությունները համադրվի մարդկանց քանակին։ Պարոն Զիդարյան, դատավորների ժողովի հայտարարություն տեքստին ծանոթ եք, բավարարված եք։ Վեթինգի վերաբերյալ ասուլիսի ժամանակ այս հարցը կտանք։ Պարոն Զենալյան, արդյոք իշխանությունները գոհ են նախարարության աշխատանքից, բազմիցս նշվում էր վերջին շրջանում, որ շատ քայլեր մեկ տարվա ընթացքում կարող էր արտադրության նախարարությունը իրականացնել, սակայն չի արել, նաև լուրեր կային, որ որոշել են նաև ձեզ աշխատանքից ազատել, հերքում եք թե հաստատում։ Դուք որտեղից եք? 24-ից։ 24-ից եք։ Եթե ես հիմա ծառայում եմ, աշխատում եմ որպես արտադրության նախարար, հետևաբար կառավարությունը գոհ է իմ կատարած աշխատանքից։ Հենց նոր նաև ընդդիմադիր կուսակցության քաղաքական փոխնամասյան ներկայացուցիչը իր դրվատանքի խոսքը հայտնել ծառայության ոլորտներից մեկի վերաբերյալ։ Եվ այն աշխատանքը, որը կատարվել է, իր որակական ու քանակական հատկանիշներով գերազանցում է մինչև հիմա եղած տեմպերը։ Կամ համենայն դեպս համադրելի է, չափազանց մեծ աշխատանք է կատարվում, բոլոր իրավական ակտերը անցնում են արտադրության նախարարության պրիզմայով, ֆիլտրով և նաև գիտեք, որ հենց այս օրենքը, որ այսօր ես զեկուցեցի, նաև ներկայացված էր եղել մինչև հոկտեմբեր եղած ազգային ժողովին, նախորդ ազգային ժողովին ներկայացվել։ Այսինքն առելի քանակով աշխատանք է կատարվում և այդ աշխատանքը պետք է կատարվի ժողովրդավարական սկզբունքների պահպանմամբ։ Այդ սկզբունքները պահպանելու համար ծախսվում է ժամանակ։ Մենք չենք կարող ասենք չապահովել ներառականությունը, չապահովել հրապարակայնությունը, որպիսի դրանք շուտ ընդունվեն։ Հետևաբար այն ժամկետները, որով մենք առաջ ենք գնում, դրանք տեղավորվում են օրինականության և ժողովրդավարականության շրջանակներում։ Թեման ինձ անծանոթ է։
թեման ինձ անծանոթ է, գրավոր հարցում կանեք, կպատասխանեմ։ Պարոն Զինալյան, բարձրագույն դատական խորհուրդը չորկետ լուծարելու իրավական հիմքեր առհասարակական, թե չկան ու կան նման հնարավորություն տալիս։ Իհարկե դուք տեղափոխվում եք նորից, անցում են արդարադատության և վետինգի մամուլի ասուլիսի առանց դրանց օրինակ, թե կուզ օրենքով նման լուծարման հնարավորություն չեմ տեսնում։ Միջև, այսինքն անցում այն արդարադատության մեխանիզմների մշակումն ու վեյթինգը հիմա չկա։ Օրենսդրական նման հիմք չկա այս պայմանագրում։ Շնորհակալ եմ։